Հարգելի ձեզ, պարոն Քոչարյան և մնացած դաշնակցական Հայաստան քննության։ Գիտեհանի ծրագրում կան Իրանի դեմ ռազմական արշավի վերասկսում։ Ապա Հայաստան-Ադրբեջան գիծը Վաշինգտոնի համար կարևորագույն պլացդարմն է, մանավանդ եթե այդ արշավը երկարատև կլինի, որի համար ցամաքային գործողություններն անխուսափելի պայման է։ Այդ ժամանակ ի՞նչ է սպասում Սյունիքին։ Ես իմ ելույթի ժամանակ ակնարկ արեցի դրան։ Մենք իհարկե դժվարություններ ունենալու ենք, եւ ստեղ խնդիրը հետեւյալն է. բոլոր պատերազմները ունեն սկիզբ, ունեն վերջ։ Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները մի օր կարող է ուղղվեն, բայց այն քայլերը, որոնք այսօր մենք անում ենք կամ փորձում ենք անել, բերելով են մեր Հայաստանի եւ Իրանի հարաբերությունների վատթարացմանը։ Հարևանի հետ շատ հեշտ է հարաբերությունները փչացնել, կենցաղում չէ նայել։ Հետո շատ ավելի դժվար է վերականգնել այդ հարաբերությունները, որովհետև հարևանից վատ բան չես սպասում սովորաբար։ Եթե մեկից վատ բան չես սպասում, մի փոքր նույնիսկ ինչ-որ մի սխալ բանը ծանր է ստանում եւ իսկապես հարևանի հետ ավելի հեշտ է հարաբերությունները փչացնել, քան կառուցել։ Նայեք, երբ որ այդ տրիպ ծրագիրը երբ որ քննարկում էր, դա եղել է, եթե չեմ սխալվում, օգոստոս։ Մինչ այդ, մեկ ամիս մինչ այդ, Միացյալ Նահանգները ռմբակոծել են Իրանը։ Բազմաթիվ զոհեր են եղել։ Եվ այդ վիճակում գնալ Վաշինգտոնում քննարկել մի ծրագիր, որը ենթադրում է Իրանի սահմանը ըստ էության հանձնել ամերիկացիներին, որոնց դեմ ես բան չունեմ, հակառակ մենք պետք է լավ հարաբերություններ ունենալ ամերիկացիների հետ, բայց այդ հարաբերությունների պատճառով մենք չպետք է թշնամանանք Իրանի հետ։ Այլ մեր կոմպլեմենտարության քաղաքականության էությունը հենց դա է։ Եթե խնդիրը ճանապարհի մեջ է, մենք պիտի ասենք, մենք այդ ճանապարհը կառուցելու ենք, աշխատելու ենք, եթե պետք է այդ կապը ապահովել։ Բայց հասկացեք մեր շահը, Հայաստանի շահը, լավ հարաբերություններ ունենալ Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Պրոբլեմներ կան եւ այսպես ասենք, այս իշխանությունը մեզ բերելու է թշնամացման։ Ուղղակի վերհիշենք 44 օրյա պատերազմ։ Վրաստանի տարածքով մենք ինչու չենք կարողացել տեղափոխել ռազմական բեռներ, նույնիսկ օդային տարածքով չենք կարողացել։ Ինչու մենք այդպիսի խնդիր երբեք նախկինում չենք ունեցել։ Այդ հարցի պատասխանը մինչ այսօր ոչ ոք չի տվել։ Չանենք նույնը Իրանի հետ։ Այդ դեպքում, սենց կոպիտ ասած, մենք սենց այդ բանկա չէ, որ բանկան զակատ ունենք։ Այս սենց զակատի բան վիճակ ունենք հայտնվել։ Եվ դա այն վիճակն է, երբ սկսելու են մեզ թելադրել, եւ մենք պարտավոր ստիպված ենք լինելու այդ թելադրանքը կատարել։ Հիմա սա է ուզում այս իշխանությունը, որ ամեն անգամ ինչ ասեն, ինքը պիտի անի, հետո ասի, դե ինչ անեմ, ճար չունեմ։ Ճար ունես։ Կարող է ճար չունես, հա, չգիտեմ, ճար ունես, խելք չունես։ Երևի ավելի ճիշտ ձևակերպում է սա։ Երկրորդ հարցը։ Եվրոպան իր հպատակության տակ է վերցնում Հայաստանը իր շահերի համար։ Եվ այդ դեպքում Հայաստանը կորցնում է իր սուվերենիտությունը։ Այդ կարգավիճակում ինչպես է նայում։ Մի քիչ լավ չլսվեց։ Եվրոպան իր հպատակության տակ է վերցնում Հայաստանը։ Ո՞վ ասաց թե վերցնում է։ Դե, Փաշինյանի բանով այդ ձև է տանում։ Հայաստան իր շահերի համար։ Եվ այդ դեպքում Հայաստանը կորցնում է իր սուվերենիտությունը։ Ինչպես եք նայում այդ հարցը։ Չէ, նայեք, այն ինչ արվում է Եվրոպայի կողմից այսօր, հայտարարությունները, հենց հեռախոսով եւ այլն, ունեն մեկ նպատակ. ցավացնել Ռուսաստանը։ Այո, հենց այդ հարցը։ Իրատեսական ոչ մի հեռանկար այստեղ ուղղակի չկա։ Ուղղակի չկա։ Եվ նաև մենք տեսնում ենք Ռուսաստանի արձագանքը ինչպիսին է։ Ռուսաստանի նախագահի հայտարարություններով երեկ անցած օրը։ Սա խնդիր է։ Եթե Եթե դու ապրում ես Հայաստանի շահերով, եթե որպես առաջնորդ դու պետք է հետապնդես Հայաստանի շահերը, դու չպետք է թույլ տաս, որ Հայաստանի տարածքում հնչեցվեն նման կարգի հակառուսական արտահայտություններ։ Չի կարող։ Դուք հարևանություն, նույնիսկ բարեկամ, դուք պատկերացրել եք ձեր ամենից մոտիկ ընկերոջ տունը ինչ որ բան է հավաքում եւ կոնկրետ ձեզ է հասնում կամ հրապարակային պատուհանից էլ սկսում, որ քեզ քո մեր են կրվում վաստել։ Ո՞նց կտանես, այդ ընկերոջ հետ դու ընկերություն կանես։ Հիմա ամեն մեկը թող էս վիճակը մոտավորապես սենց բերի կենցաղային ինչ որ մի վիճակի եւ հասկանալու համար, թե ինչպիսի կոպիտ սխալ է։ Առաջինը, Զելենսկուն չպետք է հրավիրել։ Եթե այնուամենայնիվ հրավիրել է, պետք է ուղղակի հետը զգուշացնեին, ասեին, մենք հրավիրելու ենք մեկ պայմանով։ Մեզ մի ներքաշի ձեր կոնֆլիկտի մեջ Ռուսաստանի հետ։ Մենք Ռուսաստանի հետ բարեկամ երկիր ենք։ Չէ, այս հակառակ, ճիշտ հակառակ։